Շնորհակալություն ձեր այցի համար։ Ֆրանսիան առանձնահատուկ դեր ու նշանակություն ունի այսօրվա Հայաստանի Հանրապետության համար։ Վերջին 30 տարվա ընթացքում այսպիսի մակարդակի հարաբերություններ մենք չենք ունեցել։ Իհարկե դրանք ավանդույթներով են եկել եւ պատմական կապերով են պայմանավորված, մեր երկու ժողովուրդների պատմությամբ նաեւ։ Եւ այդտեղ իհարկե առանձնահատուկ դեր ունի հենց Մարսելը, ցեղասպանությունից հետո մեր հայրենակիցները ջերմընդունելություն են գտել հենց Մարսելում եւ հաջորդ տասնամյակների ընթացքում դառնալով լիարժեք մարսելցիներ, փորձել են նաեւ իրենց անձնական ներդրումը ունենալ։ Նաեւ ասեմ ձեզ, որ նույնիսկ խորհրդային ժամանակաշրջանում Մարսելի եւ Լիոնի հետ այդ առանձնահատուկ կապը միշտ պահպանվել է։ Եվ դա պայմանավորված է եղել մեր Սփյուռքի ներկայությունով։ Նաեւ շնորհակալություն, որ նախաձեռնել եք շարունակել Երևանի հետ հարաբերությունները կամ խորացնել։ Merci, Monsieur le Président de la République. Je voudrais d'abord évidemment vous remercier de Հարգելի Հանրապետության նախագահ, շնորհակալություն ենք հայտնում իմ գլխավորած պատվիրակության անունից նաև շնորհակալություն եմ հայտնում մեզ այս պատվին արժանացնելու եւ ձեր հարգի տակ հյուրընկալելու համար։ Իրապես մեր այցը շատ նշանակալի եւ կարեւոր է մեզ համար, որովհետեւ մենք ներկայացնում ենք մի քաղաք՝ Մարսելը, որտեղ հայերը կարեւոր դեր են ունեցել, կարեւոր դեր ունեն եւ վստահաբար դեռ շարունակելու են դեր ունենալ, եւ Մարսելը որպես քաղաք ինչ որ չափով հայություն է իր մեջ կրում։ Comptent encore beaucoup et vont beaucoup compter. Et c'est une ville qui porte en elle l'arménité.